Մեկուկես տարի է պաշտպանության նախարարության կայքեջից բացակայում է Արցախյան ազատամարտին վերաբերող բաժինը, երբ է ի վերջո նախարարությունը պատմելու Արցախյան հերոսամարտի մասին կամ ինչու է խուսափում դա անել։ Պատգամավոր Գեղան Մանուկյանն այսօր հարցրել Սուրեն Պապիկյանին, պատգամավորը հայտնել է, որ պաշտպանության նախարարությունից պարզաբանել են, թե տեխնիկական խնդիրների պատճառով կայքեջից ջնջվել է Արցախյան հերոսամարտի բաժինը։ Մեկ կես տարի ԱՊՆ-ի աշխատակազմը չի կարողանում վերականգնել։ Վստահ եղեք, դա հատուկ միտումով չի արվել, իրականում կվերականգնեմ, այդտեղ բան չկա էլի։ Կարող ենք ժամկետ նշել գոնե։ Ժամկետ չեմ կարող նշել, որովհետև իմ ձեռքով չի դա արվում, դա տեխնիկական խնդիր է, մասնագետներն են անում, ամեն դեպքում հնարավորինս արագ դա ուղղել հնարավոր է, աշխատում են։